Ջիմ Քերին մահացել է։ Ամբողջ համացանցը այս տեղեկատվությամբ է տարածված, քանի որ ներկա պահին Ջիմը այս տեսքն ունի, իսկ 7 օր առաջ լրիվ հակառակ տեսք ուներ։ Շատ զարմանալի է, որ ինչպես կարող է մարդ 7 օրվա ընթացքում այսքան շատ փոփոխվել, ու մարդիկ խոսում են թեորիաներից, որ նման կերպ նաև սպանել են Ավրիլ Լավինին, Սելենա Գոմեսին եւ մի շարք այլ աստղերի։ Նրանց թվում է նաև Արիանա Գրանդեն, բայց վերջերս պարզվեց, որ դա ոչ թե փոխարինել են Արիանային, այլ ավելի շատ նա Օզեմպիկի ազդեցության տակ է եղել եւ նրա խաղընկերուհու ազդեցության տակ է եղել, իսկ հիմա Արիանայի հետ ամեն ինչ կարգին է, ինչպես նաև ասում են, որ Ջիմը շատ հակասական կերպար է Հոլիվուդում, քանի որ նա շատ հաճախ է մասոններից խոսում, շատ հաճախ է խոսում, որ աշխարհը կառավարում են իլումինատները եւ այլ գաղտնի մարդիկ, որի պատճառով էլ նրանք որոշել են, որպեսզի Ջիմին պետք է հեռացնեն կյանքից ու փոխարինեն ինչպես Քանյե Ուեսթին։ Մեկնաբանություններում կիսվեք, թե որ աստղին եք մտածում, որ Ջիմի նման փոխարինել են, եւ արդյոք սա Ջիմ Քերին է, թե նա իրոք մահացել է։